Հարգելի գործընկերներ, թեմայից պիտի շեղվեմ եւ խոսեմ Հայաստանում տիրող ներքաղաքական իրավիճակի մասին։ Նոր երբ դուրս եկա իմ աշխատասենյակից եւ քայլում եմ ես այստեղ, լրագրողներն ինձ մոտեցան եւ հարցեր տվեցին եւ ես ապշած էի տրված հարցերից, որովհետեւ թվում էր թե մեր երկրի ինքնիշխան տարածքի վրա հարձակման պայմաններում կամ հարձակումից հետո հնչող հարցերը մոտավորապես պիտի լինեն հետևյալը. Ինչ վիճակ է սահմաններին, ինչ է ձեռնարկում Հայաստանի Հանրապետությունը կամ ինչ պիտի ձեռնարկի Հայաստանի ինքնիշխանությունը և տարածքային ամբողջականությունը պաշտպանելու համար, ինչով կարող են օգնել իրենք լրագրողները այս գործում և այսպես շարունակ։ Բայց ինձ տրված հարցը հետևյալն էր. Ընդդիմությունը նախաձեռնել է իմպիչմենտի գործընթաց, արդյոք միանալու եք։ Սկսենք նայած, որ հարցը աբսուրդային էր, որովհետև ոչ, ես չեմ պատրաստվում երբևէ Ռոբերտ Քոչարյանին ընտրել վարչապետ, բայց հարցը դա չի։ Հարցը հետևյալն է. Կա աքսիոմատիկ ճշմարտություն, երբ որ երկիրը կանգնած է կոնկրետ սպառնալիքի առաջ և անհրաժեշտություն է առաջանում ռազմական ճանապարհով պաշտպանել սեփական շահերն էլ չէ նույնիսկ, սեփական տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը, այսինքն կարևորագույն շահերը, ամենակարևոր բանը ներքին միասնությունն է և ներքին կայունության չխաթարումը։ Եվ սա չհասկանալու համար կամ պիտի դավաճան լինես, կամ տրվես էմոցիաների։ Եվ կարող է մեր հանրության ընդդիմադիր մասի մոտ, իսկ բնականաբար Հայաստանի ժողովրդավարական երկիրը և մեր հանրության մեջ կան ընդդիմադիր քաղաքացիներ, հարց առաջանալ, եթե մենք չենք համակրում ձեր քաղաքական ուժին, կամ նույնիսկ եթե մենք ձեր քաղաքական ուժին համարում ենք Հայաստանի շահերը չսպասարկող կամ վատ սպասարկող, վատ կառավարող, ինչու պիտի համախմբվենք ձեր շուրջ։ Շատ պարզ պատճառով, նախ պետք չէ համախմբվել մեր շուրջ, պետք է համախմբվել պետականության շուրջ։ Եվ երկրորդը, պետք է համախմբվել պետականության շուրջ այն նույն պատճառով, ինչ ես ժամանակին համախմբվել եմ իմ համախոհների հետ պետականության շուրջ 2016 թվականին, երբ ես Սերժ Սարգսյանին այն ժամանակվա նախագահին ամենևին լավ չէի վերաբերվում, բայց իմ մոտ այն ժամանակ վայրկյան անգամ միտք չի առաջացել, նույնիսկ իմ մտքում Սերժ Սարգսյանին մեղադրել Ղարաբաղի վրա տեղի ունեցած ադրբեջանական հարձակման համար։ Սա պարզ ինքնապահպանական բնազդ է, երբ որ հարձակվում են մեր վրա, և նրանք չեն հարձակվում Ռուբեն Ռուբինյանի վրա կամ չգիտեմ Սեյրան Օհանյանի վրա, որ այստեղ չէ, նրանք հարձակվում են մեր վրա, մեր բոլորի վրա, և տվյալ պայմաններում խաթարել կայունությունը և փորձել խաթարել երկրի կառավարման համակարգը ուղղակի անմտություն է։ Ես ուզում եմ էլ ավելի բացեմ, թե ըստ էության ինչ են առաջարկում ընդդիմադիրները, նախ ինչ է տեղի ունեցել, ինչու է հայտնվել ընդդիմադիրների առաջարկը, որովհետև երեք արտերկրից կառավարվող շրջանակները տարածել են սուտ, թե իբր վարչապետ Նիկոլ Փաշինյան ինչ-որ թուղթ է ստորագրել և այդ ստի վրա կառուցել են ինչ-որ իրադարձություն։ Բայց ըստ էության ընդդիմադիրները ինչ են առաջարկում, առաջարկում են, նախ իրենք դա չեն ասում, բայց բոլորս գիտենք, չէ, որ իրենց վարչապետի թեկնածուն, իրենց թիմի ղեկավարները պիտի լինեն, ուշով պիտի լինի։ Ասենք Հայաստան Դաշինքի ղեկավարը, եթե չեմ սխալվում, Ռոբերտ Քոչարյանն է դեր, համենայն դեպս չեն հայտարել այլ բան։ Մեկ տարի առաջ իրենք կարծում էին, որ Հայաստանի համար լավագույն վարչապետի թեկնածուն Ռոբերտ Քոչարյանն է, որտեղ իրենց նախընտրական կամ ընտրական պրոցեսում թեկնածուն Ռոբերտ Քոչարյանն էր։ Հիմա իրենք առաջարկում են հետևյալը. Ժամանակավորապես չունենալ վարչապետ, իսկ հիշեցնում եմ, ըստ սահմանադրության, եթե հրաժարական է լինում կամ իմպիչմենտի գործընթաց է լինում, միջակայք է լինում, այդ միջակայքում բնականաբար պետական կառույցները սկսում են վատ աշխատել, ստեղծվում է մի
անհասկանալի մտնոլորտ եւ սա իրենց առաջարկը այն պայմաններում երբ որ մեր սահմաններին տեղի է ունեցել հարձակում այս պահին իրավիճակը առաջնագծում հանգիստ է որքան որ ես եմ տեղյակ բայց դա չի նշանակում որ մենք ունենք իրավիճակի վերջնական կայունացում եւ սա ուղղակի ես չգիտեմ այդ մարդիկ հատուկ են սա անում թե չէ Ես չեմ ուզում դրան հավատալ, ես չեմ ուզում դրան հավատալ։ Հաջորդ հարցը, ես նաև ուզում եմ դիմել մեր քաղաքացիներին եւ ասել, որ սիրելի ժողովուրդ, ես ձեզ հասկանում եմ ձեր բոլոր հույզերը, դժգոհությունները, վախերը, անզորության զգացումը տեղ-տեղ։ Եվ ես ուզում եմ ձեզ ասել, որ սա նորմալ է, որովհետեւ ծանր ժամանակներում մարդիկ ի վերջո Իրար շատ ավելի սիրում են, երբ որ լավ ժամանակներ են։ Ցավոք, վատ ժամանակներում նման դրսևորումներ լինում են, բայց մենք սիրում ենք ասել, չէ՞, որ մենք հզոր ազգ ենք, ունիկալ ազգ ենք, որ հայերի պես ժիգարով մարդ չկա, եւ ես չեմ կարծում, որ մենք չափազանցնում ենք։ Եկել է ժամանակը ցույց տալ մեր լավագույն որակները եւ թույլ չտալ, որպեսզի կասկածի որդը մեզ ներսից կրծի եւ արթնացնի մեր վատագույն որակները, որովհետեւ սա մեր մասին է, ժողովուրդ ջան, սա իմ մասին չէ, անհատապես ձեր մասին չէ, սա մեր մասին է, մեր պետության մասին է։ Ես կուզեի անդիմությանը կոչ անեի, որ գային դահլիճ, բոլորով միասին կոչ անեինք ժողովրդին, համախմբվել իշխանության չէ, պետականության շուրջ։ Ցավոք, ես այլևս հույս չունեմ, որովհետեւ կրկնում եմ, այստեղ դիտավորության հոտ է գալիս։ Դե համա ես մեր ժողովրդին եմ կոչան, ժողովրդ ջան, պահպանեք հանգստություն, Հայաստանի Հանրապետության կառավարությունը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մեծամասնությունը, քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը հաստատակամ է ամեն գնով պաշտպանել Հայաստանի ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը։ Առաջնագծում կանգնած զինվորներին Ցանկանում եմ ամրություն եւ ոչ մի վարկյան չկասկածեք, որ ձեր հետևում որևէ բան տեղի կունենա։ Երևանն ամուր է, ազգային ժողովն ամուր է, կառավարությունն ամուր է։ Գեցե Հայաստանի Հանրապետությունը։